Ինչ եղավ էս տղեն, հա։ Երկու ժամա ներսն ա։ Էմիլ! Էմիլիա! Ամեն ինչ շատ լավ է, Ալիկ ջան։ Խոսեցի Իրինայի հետ։ Բայց ինչի՞ էսքան երկար։ Դե, չէր հավատում, երկու ժամա ձեր սենյակում համոզում էի։ Լուրջ ես ասում։ Նույնիսկ մի քիչ էլ զալում եմ համոզել։ Բա այդ բարձր երաժշտությունը ինչի էիք միացրել։ Դե մի պահ շատ բարձր էինք վիճում, մտածեցի պետք չի, որ հարևանները լսեն։ Ինչքան ջանք ես գործադրել ընկերոջդ համար։ Էլ մի ասա։ Հոգնած մեռնում եմ։ Բա այդ ներքնազգեստը ուր ա։ Քո անունից նվիրեցի Իրինային։ Դուր եկավ։ Հա, շատ էր սազում։ Այսինքն հաստատ շատ կսազի։ Շնորհակալ եմ, ընկերս։ Դու պարզապես փրկեցիր ինձ։ Չարժի։ Այ մարդիկ պիտի նայեն քեզ ու հասկանան, թե ինչպիսին պիտի լինի իսկական ընկերը։